Կարծես թե ոչինչ չկա, որովհետև այդ ամեն ինչը թողնվում էր Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի բանակցություններին։ Հիմքը պետք է լինի խորհրդային միության քարտեզը։ Չեղարկել են բարբարոսությունը, որը պետք է լինի, այսինքն այդ գյուղերը մտած մարդիկ են ապրում, չգիտեմ, կյանք կա, պատմամշակութային արժեքներ, ամեն ինչ կա այդտեղ։ Ֆիքսենք։ Նմանատիպ հարցադրում իրան կարող է թույլ տալ թափառող փիլիսոփան։ Ունակ ես։ Դուք չունեք սահմաններ, որտեղ իրենք կոչվում են սահմաններին, պայմանական սահմաններ։ Հայաստանի Հանրապետությունը ինքնանպատակ չի, եթե ինքը չի կարողանում իր ֆունկցիաները կատարել։ Ճանաչեք իրար, Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, բա։ Ժողովուրդը Լեռնային Ղարաբաղի կունենա իրավունքներ եւ անվտանգություն միջազգային մեխանիզմի ներքո։ Պետությունը չի կարող ինձնից ավելի ցինիկ լինել։ Ողջույն բոլորին, ես Կարպիս Փաշյանն եմ, լրագրող Էդմոն Մարոքյանի հետ նախաձեռնել ենք ոդկաստների շարք, քննարկելու Հայաստանի արշիվ ծառացած ներքին եւ արտաքին մարտարավենները։ Պարոն Մարոքյան, ողջույն։ Ողջույն։ Եթե փորձենք դասակարգել Հայաստանի արշիվ ծառացած մարտարավները, ապա առաջին հորիզոնականներում անկլավների հարցն է, սահմանազատման հարցը։ Հիմա մենք գիտենք, որ Ադրբեջանի նախագահ Ալիևը վերջնագիր է ներկայացրել Հայաստանին, որ անհապաղ պետք է հանձնենք 4 գյուղերը Տավուշի մարզում, եւ բոլորովին վերջերս էլ Հայաստանի վարչապետը Նիկոլ Փաշինյանը նշեց, որ դրանք դե յուրը Ադրբեջանինն են։ Դուք ինչ կասեք։ Ուզում եմ նախ նույնպես ողջունել մեր հետևորդներին, հուսով եմ, որ բազմաթիվ հարցեր այս ֆորմատում քննարկենք, պատմական հատվածը բնականաբար պատմությունը ինձնից, քաղաքականությունը ձեզ, քաղաքականությունն ու չգիտեմ ներկայացուցիչները փորձենք միասին դիտարկել եւ միանգամից անցնենք թեմային։ Ես պետք է մի քիչ ավելի հերվից գամ, ինչու, որովհետեւ պրոցեսը պետք է դիտարկել, ինձ թվում է Պրագայի հայտարարությունից սկսած։ Որովհետև Պրագայի հայտարարությունում ասվում է, որպեսի ավելի մենք հստակ խոսենք, ասվում է հետևյալը, Պրագայի հայտարարությունն եմ ծածում։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը հանդիպեցին 22 թվականի օկտեմբերի 6-ին Պրահայում Ֆրանսիայի Հանրապետության նախագահի եւ Եվրոպական խորհրդի նախագահի նախաձեռնությամբ կայացած Եվրոպական քաղաքական համայնքի առաջին հանդիպման շրջանակներում։ Հաջորդ կարևոր ամենակարևոր միտքը. Հայաստանն ու Ադրբեջանը հաստատեցին իրենց հանձնարարությունը ՄԱԿ-ի կանոնադրությանը եւ 91 թվականի Ալմաաթայի հռչակագրին, որոնց միջոցով երկու կողմերն էլ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Նրանք հաստատեցին, որ դա հիմք կհանդիսանա սահմանազատման հարցերով հանձնաժողովների աշխատանքների համար, եւ որ այդ հանձնաժողովների հաջորդ նիստը կայանա Բրյուսելում։ Սա 22 թվականի հոկտեմբերն էր։ Մյուս հատվածը վերաբերում է նրան, որ դիտորդական առաքելություն կգա Հայաստան երկու ամիս ժամանակով, որի մասին այլ առիթով կխոսենք, բայց քանի որ պետք է խոսենք սահմանազատման գործընթացի հիմքի մասին, դա Ալմաթայի հռչակագրով հայտարարվում է, որ մենք փոխադարձ ճանաչում ենք միմյանց, եւ ինչ է ասում Ալմաթայի հռչակագիրը, ասում է, որ խորհրդային միության պետությունների հանրապետությունների խորհրդային միության վարչական սահմանները այսուհետ համարվում են պետական սահմաններ։ Հետևաբար խորհրդային միության քարտեզով, հա, պետք է տեղի ունենա սահմանազատումը, հետո սահմանագծումը, եւ հիմքը պետք է լինի խորհրդային միության քարտեզը։ Այստեղ հարցը առաջանում խորհրդային միության ո՞ր քարտեզը, որովհետեւ խորհրդային միության ներքին սահմանները, հանրապետությունների սահմանները անթադ փոխվել են, լղոզվել են, մասնավորապես եթե դիտարկենք 21 թվականից մինչև 80-ական թվականները Հայաստանի եւ Ադրբեջանի սահմաններն են անթադ փոխվել։ Հայաստանը 20-ականներին ավելի մեծ է եղել փաստացի։ Հիմա գանք այդ հատվածին։ Այս հատվածը ես կարծում եմ ամենահիմա կարևոր հատվածն է, որովհետեւ Պրագայի հայտարարությունից հետո Հայաստանը, մենք ասում ենք, որ
մենք ցանկանում ենք, որ հիմքում դրվի խորհրդային միության վերջին քարտեզները 75 թվականից սկսած։ Ադրբեջանը հետևողական կերպով ասում է, որ ես չեմ ընդունում, եւ որևէ քարտեզ հիմքում չի ուզում ընդունել, որպեսզի հիմքը արձանագրվի, որի հիման վրա մենք որոշենք սահմանը, այստեղ ով է անցնում, դուք առաջ եք դրանից, դուք եք ետ վերադառնում, մենք ենք առաջ, այսինքն յուրաքանչյուր կողմ գնում է իր հատված, եթե առաջ եք կանգնած այն գծից, որը ֆիքսվել է ըստ այդ քարտեզի, որը սովետական միության որևէ թվականի քարտեզը։ Հիմա Ադրբեջանը համարյա արդեն 2 տարի է չի ընդունում որևէ քարտեզ խորհրդային միության, որը կդրվի հիմքում։ Եվ տեղի ունենում սահմանազատման, Հայաստանում կոչվում է սահմանազատման և սահմանային անվտանգության հանձնաժողով, Ադրբեջանում կոչվում է սահմանազատման հանձնաժողով։ Տեղի ունենում նիստեր, և էլի պետք է հողում անենք մեր վերջին հայտարարություններին, որ ամեն ինչ շատ հստակ և ճիշտ լինի, վերջին հայտարարություններից մեկում փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակը մարտի 6-ին ի պատասխան Ազատություն ռադիոկայանի հայտարարում է. Ադրբեջանի հետ սահմանազատման հանձնաժողովը գլխավորող փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից հայտնում են. Ադրբեջանը հրաժարվում է ընդունել, որ օկուպացված է պահում Հայաստանի 31 ոչ անկլավային բնակավայրերի տարածքները, ըստ էության հաստատելով, որ Բաքուն 4 գյուղ պահանջում է առանց զորքերը հայկական տարածքներից ետ քաշելու մտադրության։ 4 դիրքապահի կյանք խլած ներքին հանդի դեպքերից հետո թեման բարձրացած վարչապետ Փաշինյանը չէր հստակեցրել, արդյոք 4 գյուղերի վերադարձը պահանջող Ադրբեջան հրաժարվում է հետ քաշել 31 հայկական գյուղերից, թե ոչ։ Եվ Ազատությունը հարցում է անում փոխարչապետի գրասենյակ, և այստեղ ինչ է ասվում։ Արդեն ուղիղ հղում եմ տալիս փոխարչապետի գրասենյակի հայտարարությանը։ Ադրբեջանը բարձրաձայնում է հետևյալ տեղանունները. Բաղանիս այրում, Աղաշը ներքին ոսկեպար, Խեյրիմլի, Կզլ Հաջիլի, միաժամանակ հրաժարվելով ընդունել, որ ադրբեջանական օկուպացիայի տակ են գտնում Հայաստանի 31 ոչ անկլավային բնակավայրերի կենսական նշանակության տարածքներ։ Մհեր Գրիգորյանի գրասենյակից պարզաբանել էին նաև Հայաստանի պահանջած 31 գյուղերը, դրանց տարածքների մի մասը Ադրբեջանի տիրապետության տակ է անցել դեռ 90 թվականին, 90-ականներին, Ղարաբաղյան առաջին պատերազմի ժամանակ, մյուսը 21-ից մինչև 22 թվականների, գիտեք, Ադրբեջանի կողմից իրականացված ռազմական ագրեսիաների ժամանակ։ Այսինքն, քանի որ Ադրբեջանը չի ընդունում որևէ քարտեզ հիմքում տեղադրել, հիմք ընդունել, հետևաբար նաև չի ընդունում, որ Հայաստանի Հանրապետության 31 բնակավայրերի վարելահողեր, չգիտեմ, տեղեր կա ինչ-որ ջրի աղբյուրն ա, տեղկա գերեզմաններն ա, բայց ինչի հիմքի վրա ինքը 4 գյուղ ուզում է, թե խորհրդային միության քարտեզները չի ընդունում, գժանոց ա, շատ ֆունդամենտալ բան է։ Եվ բայց Ադրբեջանն ասում է, այս 4 գյուղերից պետքա դուրս գաք և այդ անունները տալիս են, և նայեք, եթե ֆիքսվեր, որ հիմք կա քարտեզ ընդունված և փոխադարձաբար միաժամանակյա գործընթաց է, և նաև դա կարող ունենալ երաշխավոր, այսինքն ինչ-որ մի երկիր, որ բանակցություններ է կազմակերպում մեր միջև, կամ Եմեն, որը օրինակ Բրյուսելում եղել է սահմանազատման հանձնաժողովի նիստ, ասում է, մենք մեր մոդերացիայի տակ ենք վերցնում, դուք ընդունեցիք երկուսով այս քարտեզը, դուք հիմա այս գծից, այս ձեր ընդունած քարտեզի, գնում եք ետ ձեր զորքերը, եթե եք վերադարձնում, մեր մյուսներն էլ են զորքերը, դրա արդյունքում ինչ որ գյուղեր են ազատվում, ինչ որ դաշտեր են ազատվում, վարելահողեր են ազատվում, գերեզմաններ, ջրի աղբյուր, չգիտեմ, պատմամշակութային արժեքներ, ամեն ինչ կա այդտեղ, ֆիքսենք։ Նաև Տավուշի մարզում կա ջրամբար, որը այս պահին, եթե խորհրդային միության քարտեզով արձանագրում լինի և զորքերի տարածքներից ետ քաշում, դա Հայաստանի Հանրապետությանն է պատկանելու։ Հիմա ինչ ունենք, այսինքն ունենք իրավիճակ, որ Ադրբեջանը չի ընդունում որևէ քարտեզ, բայց Հայաստանը, ինչպես դուք նշեցիք, վարչապետը ասում է դե յուրե գյուղերը Ադրբեջանին են, հիմա հասկանանք որքանով, այսինքն մենք մեր քարտեզը որ ճանաչում ենք, մենք մեր քարտեզի հիմա վրա միակողմանիորեն գնալու ենք զիջման և միակողմանիորեն դուրս գանք,
Բայց Ադրբեջանը ոչ մի տեղից դուրս չի գալիս, դուրս չի գալիս Ջերմուկի հատվածներից, Սոտք խոզնավարից, դուրս չի գալիս Տավուշի մարզի նշված տարածքներից։ Եվ չթվարկեմ, 31 գյուղերը ծածկում են։ Ներքին հան, մարդիկ գերեզմաներ չեն կարողանում գնալ։ Այո, եւ այստեղ իզ մոտ գալիս է մյուս խնդիրը, որ տեսեք, մենք ունենք մեր ձեռքին ինչ-որ քարտ։ Այդ քարտը դա այն է, որ մենք ինչ-որ տեղ ըստ այդ քարտեզի առաջ ենք կանգնած։ Եվ եթե այդ քարտեզը ճանաչում ենք փոխադարձաբար, մենք այդ քարտը օգտագործում ենք դրա դիմաց պահանջելով, որ ինքն էլ դուրս գա այն տեղից, որտեղ ինքն է առաջ, Ադրբեջանը։ Իլհամ Ալիևին ենք պահանջում։ Ալիևից ենք պահանջում։ Մեր միջազգային գործընկերներից ենք պահանջում, որ մոդերացիա անեն, չգիտեմ, վերաշխարհներ չունենք։ Եվ բայց մենք գնում ենք միակողմանի զիջման։ Հիմա փաստարկն առային, որ օրինակ եթե դա չանենք, ինչ կլինի։ Պետք է ասվի, որ կլինի պատերազմ։ Նրանք կարցակվեն եւ կգրան։ Դա շանտաժ է։ Պարոն Մարիկյան, մի ուրիշ բան եմ ուզում ասել, որ ես մի հաղորդում եմ նայում Բելգիայի եւ Նիդերլանդների սահմանագիծը։ Սամանը, պետական սամանը մարդկանց տաների միջով վերանցնում, սրճարանների միջով վերանցնում։ Մեկի տունը մի կողմից նայում էր Նիդերլանդներին, մյուս կողմում Բելգիային, մի խոսքով տեսնում ենք, թե համակեցական ինչպիսի միջավայր է ձևավորվել։ Այսինքն իրանք ունեցել են կամքը, այն քաղաքակրթության մակարդակը, որպեսզի գծեն այդպիսի սահման, որը չի խաթարի, չի ոչնչացնի առօրյա կյանքը, կոմունիկացիաները եւ այլն։ Հիմա Հայաստանը եւ Ադրբեջանը հեռու են այդ իրականությունում, իրականությունից։ Արդյոք հնարավոր չի սահմանել, որ մնում ենք եղած ստատուս քվոյի պայմաններում ու չեղարկել այն բարբարոսությունը, որը պետք է ալնի։ Այսինքն այդ գյուղերը մտած մարդիկ են ապրում, չգիտեմ, կյանք կա, այդ գյուղերը խաղալիք չեն, էլի, որ կամ տալիս են, կամ չենք տալիս։ Արդյոք հնարավոր չի, ինչի՞ համար եմ ձեզ այսպես ուզում եթե հարցին դուք պատասխանեք, որովհետև դուք մանրամասնային թերապետում եք, արդյոք հնարավոր չի հասնել այնպիսի մի իրավիճակի, որ ճանաչում ենք ստատուս քվան, դուք մեզ ոչինչ չեք տալիս, մենք էլ դες ոչինչ չենք տալիս, ոնց կա, տենց էլ գծենք, տենց էլ մնա, ոնց որ ապրել ենք տասնամյակներ շարունակ։ Նայեք, ես համազատման հանձնաժողովի աշխատանքներին երբեք չեմ մասնակցել։ Չգիտեմ այնտեղ կոնկրետ ոնց ինչ է գնացել, բայց եթե լինեի էլ դա գախնի գործընթացը, բայց կարող եմ ասել, որ Ադրբեջանի նախագահականի ինքից խոսացող գլուխները, ասես ձևակերպ, ասում են, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ պետք է գծվի նոր սահման։ Այն պնդում են, որ այն սահմանները, որ 91 թվականին կային, կամ խորթային, այդ սահմանները պնդում են, որ դրանք իրենք չեն ընդունում։ Այդտեղ հարց առաջանում, բա ո՞նց են Պրագայում հայտարարել, որ Ալմատաով ճանաչում են։ Եվ մի հատ էլ է հարց առաջանում, որ եթե նկատել եք, Ադրբեջանի նախագահն ասում է, այս տարածքային պահանջները չունեմ Հայաստանից։ Տարածքային պահանջներ չունեմ, չէ՞, մի հայտարություն, բայց չկա քարտեզ, դուք չունեք սահմաններ, որտեղ իրենք կոչվում են սահմաններին, պայմանական սահմաններ, եւ այդ պահանջները շարժվում են առաջ, այսինքն մենք մեր պատկերացրած տարածքներից չունենք պահանջներ։ Ես էլ կլինի, բայց մենք պատկերացնում ենք, որ Ադրբեջանը այնքան չի իշքան կա, եւ պետք է ավելի շատ տին, օրինակ իրենք ասում են առաջին հանրապետության ժամանակ եղել է 100,000-ից ավելի շատ, 114,000, այսինքն թվեր են ասում, որոնք որ բավականին վտանգավոր թվեր են, եւ ես իմաստով ես պետք է ասեմ, որ բանակցային գործընթացում պետք է ամեն քարտը կողմերը իրար մեջ փոխանակեն։ Եթե մի կողմը քարտերը միակողմանյուն են տալիս է մյուս կողմին, Հայաստանը միակողմանի տալիս է։ Հիմա դա է դառնում։ Մյուս կողմը ոչ մի քիչ չի։ Պարոն Մարոյան, հետաքրքիր տեղ տարակ խոսակցություն։ Իհարկե ձեր համար խնդիրը արդի գործնական տեսանկյունից ներկայացեցիք, իմ համար խնդիրը ավելի տեսական, ավելի տեսական, ավելի պատմական։ Տեսեք, Ադրբեջանը, Ադրբեջանի հանրապետությունը իրեն համարում է Ադրբեջանի մուսաֆաթական առաջին հանրապետության իրավաճորդը, այլ ոչ թե խորհրդային Ադրբեջանի։ Իսկ ինքը չի համարում, իր համանդրության մեջ ֆիքսված է, որ ինքը չի համարում իրան խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդը։ Եվ հիմա ամբողջ խնդիրը որն է։ Մուսաֆաթական Ադրբեջանը եւ Հայաստանի առաջին հանրապետությունը չեն ունեցել հստակ
սամաններ։ Այդ սամանները եղել են լղոզված, անթադ փոփոխվել են, անթադ ինչ-որ լոկալ մարտեր են եղել, լոկալ մարտերը փոխակերպվել են մեծ պատերազմի, եւ նույնիսկ Վուդրո Վիլսոնը, միացյալ նահանգների նախագահը, երբ որ այդ իրավարար վճուրն է ներկայացրել Հայաստանի արևելյան սահմանների մասին, կարծես թե ոչինչ չկա, որովհետև այդ ամեն ինչը թողնվում էր Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի բանակցություններին։ Հիմա Ադրբեջանը կարծես թե ուզում է այնպիսի իրականություն ստեղծի, որ ոչ պատերազմ, ոչ խաղաղություն, բայց Հայաստանը եւ Ադրբեջանը ունենան լղոզված, լողացող սահմաններ, իսկ դա նշանակում է Հայաստանի սիրականացում։ Երբ որ մենք ասում ենք սիրականացում, դա ամենևին չի նշանակում, որ չգիտեմ, Հայաստանի տարածքում պետք է կռվի, չգիտեմ, կռվեն տերորիստները, իսլամիստները, Սիրիայի ազատ բանակը, չէ, դա նշանակում է չունենալ սահմաններ, չունենալ կոմունիկացիաներ։ Փաստացի Ադրբեջանը ուզում է, որ Հայաստանը զրկվի սահմաններից, որ նրա սահմանները լողան, եւ զրկվի կոմունիկացիաներից, որտեղ տեսնում ենք Ադրբեջանը գործողություններ է իրականացնում կամ առաջամղում մեր կոմունիկացիաներին եւ մեր ճանապարհներին զուգահեռ։ Ստեղմատ ուրիշ եզրույթ էլ կա, ճիշտ այս եզրույթը միջնադարին է ավելի շատ վերաբերվում, մի հայտնի պատմաբան Բյուզանդագետ կա, Ռուստամ Շուքուրով, նկարագրում է, թե ոնց է փոքր այս թերակղզին թուրքացվել, թուրքիզացիայի ենթարկել, ու ինքը գալիս է այն եզրակացությանը, որ ոչ պատերազմներով, ինքը հատուկ տերմին է օրենում, լատենտ թուրքիզացիա, սա թուրքաֆոբ հայտարարություն ես չեմ անում, թուրքերի կամ թուրքական միջավայրի հաջողության գրավականը կոմունիկացիաների փլուզումն է ու դեմոգրաֆիական աճ ապավել է, ստրատեգիա, ռազմավարություն։ Ադրբեջանը հիմա հենց Թուրքիայի աջակցությամբ, իդեպ նույն բանը Թուրքիան անում է Սիրիայում, փորձում է անել նաև Իրաքում։ Հայաստանը չունենա սահմաններ, փլուզի մեր կոմունիկացիաները եւ դրան հաջորդի դեմոգրաֆիական հոսքը, որ Հայաստանը փոխակերպվի ինչ որ պսևդո գոյացության անունով պետություն, բայց բովանդակությամբ առանց ճանապարհների, առանց սահմանների եւ առանց կոմունիկացիաների։ Դուք ներկայացրեցիք սցենար, որը բնականաբար սցենարներից մեկն է, եւ այս սցենարը այն մասին է, որ բնավ Ադրբեջանը որևէ խաղաղություն չի ուզում, չի ձգտում որևէ խաղաղության պայմանագիրը կնքելու, ինչի մասին ես ունեմ արված հայտարարություններ անգամ ի պաշտոն եմ։ Հիմա ուզեմ ասեմ հետեւյալը, որ այստեղ շատ կարևոր է, որ մենք մեր բանակցային մոտեցումներ, երբ որ ներկայացնում ենք, մենք շատ հետևողական լինենք, մենք չենք կարող անդադար մեր կողմից նշված կարմիր գծերը վերափոխել, վերանայել, ետքաշել։ Ես դա անվանում եմ աշխարհի ամենափոփոխական երևույթը։ Այո, եւ խախտվելուց հետո իշխանության կարմիր գծերը։ Եվ խախտվելուց հետո, ասենք, կյանքը շարունակենք այնպես, ինչպես որ շարունակում էր դրանից առաջ։ Եվ այս իմաստով ես օրինակ շատ եմ մտածել, թե որն է պատճառը, որ մենք ընդունել ենք, որ մենք ասում ենք, որ Սովետական Միության վերջին հանրագիտան որպես անկողմնակալ փաստաթուղթ, հա, ոչ հայերն են գրել, ոչ ադրբեջանցին են, Սովետական Միության հանրագիտանները, որ ԽՍՀՄ երկիրը, որ խորհրդային սոցիալիստական հանրապետությունը ինչքան քառակուսի կիլոմետր տարածք ունի նշված, այդքան էլ ճանաչենք եւ դրա իմ վրա սահմանազատենք։ Եվ երբ որ հայկական կողմն ասում է, որ մենք 29800 ենք ըստ այդ հանրագիտանի, եւ դա չակվում է, եւ Ադրբեջանը չի ընդունում, չընդունելուց հետո եմ ասում, առաջարկել ենք չընդունել, եւ հետո ասել ենք, լավ, դե խորհրդային միության բա ի՞նչ քարտեզ եք դուք առաջարկում, եւ Ադրբեջանը ասում է, դե կան քարտեզներ, պետք է ամեն տարածքը նայենք իր քարտեզը, ասենք որ խառը մտկերա պատտվում, եւ այդտեղ ի՞նչա տեղի ունենում։ Ես առաջարկում եմ մի հատ միասին տեսանյութ նայենք, որտեղ ես ասեմ, Էդմոն Մարուկյանը չի ալարել, գնացել է գրադարան, հանրագիտանը գտել է, որ ցույց տա, որ ամեն ինչ, որ մածունը սև չի, որ մածունը սև չի։ Մենք տեսանյութ նայենք։ Ինչ-որ 20 թիվ սևրի պայմանագիր, ես թվում է նաև, որ ես կապնեմ, սենց ուղակի աչքովս ընկապնեմ, դարմար ես միանց։
Չէ, ինձ ուտ Հայաստանի քարտեզ նապետ, սովետական միության ժամանակ, այսինքն սա ստեղության 26 թվականի քարտեզն ասա, 26 թվականի ԽՍՀՄ-ը հրատարակված, այսինքն ոչ թե ԽՍՀՄ, այլ խորհրդային սոցիալիստական հանրապետության քարտեզն ասա Հայաստանի. Ես մեզ որ Ղարաբաղի ինչ Ղարաբաղի բանը կպածա տարածքով։ Եթե հետո ինձ ինձ վերցրես արանքը դարձել Ադրբեջան, հետո էլ ավելացել են մեջ անկլավները, որը նա հիմա չկա։ Ոչ մի հիմք չկա անկլավների։ Ըստ հիմա այս տեսանյութի, այսինքն հայկական կողմը կարող է ասել, որ Ժորժ ջան, չեք ուզում սովետական միության վերջին հանրագիտարաններով 26 թվականի 30 թվականի հանրագիտարանով Հայաստանի Հանրապետությունը 31000 քառակուսի կիլոմետր է եղել եւ որևէ անկլավ այդ օղակները, հա, նշված չեն Հայաստանի տարածքում։ Բայց անկլավների մասով նաեւ առանձին պետք է ասեմ, որ Ադրբեջանը որևէ իրավական հիմք չի ներկայացրել, որ Հայաստանի Հանրապետությունում անկլավ կա։ Եվ Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշումն է, որ քարտեզների վրա ուղակի ինչ որ նկարները չեն կարող հինգ ծառայել դրանք կողմերից միմյանցից պահանջելու։ Այսինքն Արծվաշենի մասով մենք հստակ ունենք հիմքեր, որ Ադրբեջանում օկուպացված է, բայց այլ Հայաստանի ներսում, տարածքի ներսում փաստեր, ապացույցներ ունեցող տարածքներ չկան, որ Ադրբեջանը կարող ապացուցել, որ դա համարվում է ադրբեջանական տարածք։ Եվ 30 թվականի, 26 թվականի քարտեզներով, որը մեր հետևորդները հիմա տեսան, հստակ երևում է, որ Հայաստանը ավելի մեծ քառակուսի կիլոմետր ունի։ Այստեղ հիմա այլ կարևոր հանգամանք կա։ Ես այդքան միամիտ չեմ, որ կարծեմ, որ հենց մենք գնանք, ասենք, պարոն Բայրամով կամ չգիտեմ, Ալիևը կամ չի, դե որ չեք համաձայնվում վերջին քարտեզներով սովետական միության, եկեք սկզբի քարտեզներով նայենք, օրինակ 26 թվական, 30 թվական, երբ որ այդ հանրագիտարան, այդ առաջին հանրագիտարանն է դուրս է եկել, ինքն էլ ասի՝ «Վայ, փաստորեն մենք պետք է հաց էս տարածքները զիջենք»։ Դրա մասին չի խոսքը։ Խոսքը բանակցային ստրատեգիայի մասին է, որ երբ որ դու կոպիտ ասած բազարանելու առարկա ունես, այդ բազարի ժամանակ դու կարող ես ոսկե միջինի վրա կանգնել, որը կանգնի 29800, բայց երբ որ դու գնում ես 29800, ասում են, չէ, դաշակումա 29800, դու չես ըլնեմ։ Բայց ախր չեն թողնում լինես։ Իսկ մարդավ առական կոպտագույն սխալ են թույլ տվել մեր իշխանությունները, օրինակ, որ համաձայնվել են Ադրբեջանի հետ բանակցել առանց միջնորդների։ Ես ցտում եմ դա անթույլատրել էր, որովհետև պետք էր միջնորդ։ Մի րոպե Պրագայի հայտարարությունը եղել է միջնորդներով, բայց հետո առանց միջնորդների, թե նախագահ Մակրոնին եւ Եվրոմիության նախագահ Շարլ Միշելին ազատեք քաղաքական պատասխանատվությունից։ Նրանք են միջնորդել, նրանք են եղել ներկա։ Այս վերջերս առանց միջնորդների են խոսում իրար հետ։ Հասկացանք, բայց հիմա մենք խոսում ենք այն մասին, թե որտեղ է արձանագրվել Ալմատա երջակագիրը եւ որի հիման վրա մենք պետքա գնայինք դելիմիտացիայի, սահմանազատման։ Եվ սա ի՞նչ է նշանակում, որ մենք այդ պլատֆորմում, եվրոպական պլատֆորմում բանակցել ենք, համաձայնվել ենք փոխադարձ ճանաչել միմյանց, հիմք ենք ընդունել խորհրդային միության քարտեզների, քարտեզ ճանաչել ինչ որ, հետո սենյակից դուրս ենք եկել Ալիևն ասում է, ի՞նչ խորհրդային միության քարտեզ, ի՞նչ Ալմատայի երջանկություն։ Մարմարքյան, 1000 ներողություն, իմ մտածումը ներկայացնեմ ձեր նշած միջնորդների վերաբերյալ։ Ինչ իմ համոզմամբ նրանք արդյունավետ, էֆեկտիվ միջնորդներ չեն, ոչ Մակրոնը, ոչ էլ Շոլցը։ Իմ համոզմամբ արդյունավետ միջնորդ կարող է լինել Ռուսաստանը, որը ամենայն խորությամբ է տիրապետում խնդրին, ինձ ասում էր քարտեզների գլխավոր շտաբում են։ Միջնորդ կարող է լինել Թուրքիան, միջնորդ կարող է լինել Իրանի Իսլամական Հանրապետությունը, որոնք ռեալ ուժ եւ հնարավորություն ունեն տարածաշրջանում հարցերը լուծելու։ Այսինքն դուք առաջարկում եք, որ չէ, դուք չէ, օրեր առաջ Եվրոպական միության հատուկ ներկայացուցիչը Տոյվոկլարը ասում էր, որ ողջունում էր Թուրքիայի, որ Թուրքիան պետք է առաջնորդող դեր ստանձնի եւ Հայաստան, Ադրբեջան խաղաղության գործընթացում իր ներակատարում ունենա, եւ այսինքն Եվրոմիության գործընկերը տարածաշրջանում Թուրքիան է, ոչ ԵՄ-ը անդամ Թուրքիան է, որի հետ Հայաստանը չունի դիվանագիտական հարաբերություններ եւ ունի շատ ծանր ռոբերգական պատասխան։ Ես ներողություն չասեցի, որ ուզում եմ Թուրքիան լինի, ես ասեցի, որ ինքը կարող է
Չէ, ես ուզում եմ նախ կերո թարմ թեմա է Տոյվո Կլարի հայտարարությունը եւ Հայաստանից շատ քիչ արձագանքներ են եղել։ Ես պատկերացնում եմ, եթե օրինակ Խովաևը այդպես հայտարարություն աներ ինչ որ բան կամ ասենք Կրավչուկը։ Հա, կամ չգիտեմ դեղել ով կա։ Չէր Կրավչուկը։ Դե հիմա Խովաևն է։ Հա, հատուկը։ Փոխվարչապետի անունը սխալ ասեցի, լավ։ Հիմա լավ։ Ունենք այն ինչ որ ունենք։ Շարլ Միշելը, եվրոպական խորհրդի նախագահը, մենք Շարլ Միշելին առանձին հաղորդում ենք նվիրել ու ես խոստանում եմ ձեզ։ Նախագահ Մակրոնը, ի դեպ ասեմ, նախագահ Մակրոնի ջանքերով է եղել, որ այս հանդիպման ժամանակ ԵՄ-ը դիտորդական առաքելությունը հաստատվել է։ Դա Շարլ Միշելի կրեդիտը չի, իմ կարծիքով։ Բայց Մակրոնի կրեդիտն է։ Այո, որտեվ դա երակոմում չի եղել։ Դա Մակրոնի մասնակցությամբ է, որից հետո Ադրբեջանն ամեն ինչ այլա, որ այլևս Մակրոնը չմասնակցի։ Հիմա ինչ եմ ուզում ասել։ Որ ես շատ շնորհակալ եմ նախագահ Մակրոնի դրա համար, բայց հիմա ինչ եմ ուզում ասել։ Հիմա պետք է հայկական կողմը հետ գա այս բանակցությունների մոդերատորների մոտ, չէ՞։ Ու պահանջի, եկ ռուսայինում բան կա, ես որ Վանաձորում ցարկուտ թաղամ ասում եմ մեծացել, այդ ռուսերեն բառապաշան շատ օգտագործվում։ Սպրոս, սպրոսան։ Հայերեն չգիտեմ ոնց հարցում անի, չի միտքը չի ընկալում, էլի։ Այսինքն հայկական կողմը հիմա պետք է սպրոսանի, որ տղեկ ջան, դուք ասում էիք, որ ճանաչեք իրար Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, բա։ Ժողովուրդը Լեռնային Ղարաբաղի կունենա իրավունքներ եւ անվտանգություն, միջազգային մեխանիզմի ներքո։ Կբանակցեն կողմերը, հիմա այն կողմերից մեկը մի խումբը նստած ադրբեջանական բանտերում խոշտանգումների ենթարկվում եւ անմարդկային պայմաններում եւ նաեւ ինչ որ տեսանյութեր են ուզում նկարել, որ նկարել են։ Եվ դուք դա ասում էիք, հետո փլուզվեց ամբողջը այդ ինչ որ ասում էիք, չկա Լեռնային Ղարաբաղը, չկա ժողովուրդը, որ այնտեղ ապրում էր փախստականներն այսօր Հայաստանում, այն ղեկավարությունում հետ դիբանակցային ես ձեզ բանտերում նստած են, հարյուրավոր զոհեր են եղել։ Այսինքն Շարլ Միշելը ինչ ասելա չկա։ Այո, եւ գոնե նվազագույնը, որ պետք է Հայաստանի 29800-ը ճանաչվեր, դա էլ չի տեղի ունենա։ Բայց վարչապետները, չտենք վարչապետին 29800 չի։ Այսինքն վարչապետը ուրիշ չի ասած։ Հա, ասուլիսի ժամանակ է։ Հա, 29740։ Մինչև իմ հրաժարականի օրը մեր պաշտոնական թիվը եղել է 29800։ Ձեր հրաժարական, ձեր հրաժարականով Հայաստանը ավելի փոքրացավ։ Չեմ ուզում դասվել։ Ես իրապես այդտեղ նորություն եմ լսել, որովհետև ես մտածել իմացել եմ, որ հանագիտանում այդպես է գրված։ Չգիտեմ ոնց են հաշվել հիմա, չեմ կարող ասել։ Ես նայել եմ առաջին հանագիտան, դեռ մտածել եմ, որ երկրորդ օրն այլ հայտարել, ուրեմն ոստային որ այդքան է, 29800։ Եվ ես միշտ ասում եմ 29800։ Ինչքան 29740 ոնց որ ասեց, այսինքն ավելի փոքր, բայց փաստացի 29800-ը իմ ալ չկա, չնայած այս վարշապետը անդադ այդ վահան ինչ նկարացուց էր տալիս։ ԱԳ նախարարը մեր հայտարել է, որ 215 քառակուսի կիլոմետր օկուպացված է, բայց բացի օկուպացված տարածքը նաև տարածքներ կան, որ օկուպացված չի, բայց անմիջական վերահսկողության տակ է եւ հնարավորություն չկա գնալու ինչ որ բան անելու այդտեղ, կրակում են վրա կամ շու բաներ, անվտանգ չի։ Այդ 31 գյուղերի կենսական նշանակության բաների մասին է խոսքը գնում։ Եվ այս իմաստով ես ինչ եմ ուզում ասեմ, հետ եմ գալիս այդ մտքին, որ մենք պետք է այն մոդերատոր ասենք, միջնորդ ասենք, հանդիպման կազմակերպիչ ասենք, կոմերին դրթողներ ասենք, ինչ բառ ուզում եք դրեք, քանի որ ես ֆորմատով ենք ասում, իստով ավելի ազատ ենք խոսելու։ Պետք է գնանք եւ այդ մարդկանց ասենք, ժողովուրդ, լավ, Լեռնային Ղարաբաղը ասացիք պետք է այս լինի, այս լինի, այս լինի, չկա։ Ժողովուրդը փախստական դարձավ, այդ մարդիկ կալանավորված են, ռազմագերիներին չեն տալիս, նաեւ նոր գերիներ ունեն, եւ այդ ամեն ինչի հետ միասին նաև Ալմատայի հրճակագիրը չի գործում, այսինքն այն ինչ որ հիմքում դրվել է այդ հայտարարության, դա էլ չի գործում, այսինքն այդ հանդիպումից մնացել են եվրոպական դիտորդները հանրարտարության, ինչ կա, ինչ ամենացել, մնացել են եվրոպական դիտորդները, ուրիշ այդ բան չկա։ Բարմարական ներողություն, հիմա մենք սպրոս ունենք անելու այդ հարթակի կազմակերպիչներին, թե չունենք։ Ինչ թվում է այդ մանիպուլացիաները էլ դիրապետող Սև ու Սպիտակի, այսինքն ժողովրդին անդադ շանտաժ են անում պատերազմով, հա, եթե շնչեք կլինի պատերազմ, չգիտեմ,
ինչ-որ մի բան անեք, կլինի պատերազմ, բայց ախր այդպես չի, պատերազմի և խաղաղության միջև բավականին շատ հասկացություններ կան, բավականին շատ ճշմարտություններ կան, բանակցել, տարատեսակ հանգամանքներ, այդ հանգամանքները օգտագործել, ինչ-որ ճկունություն դրսևորել, Հայաստանը ճկունություն չէ, Հայաստանը միակողմանի զինվորին տալիս է, ասում են բարի կամքի դրսևորում եմ անում, մի օր է մեր զինվորը կընկնի, չէ, դա ինձ թվում է կտան, Հայաստանը տալիս է օրինակ ականապատ քարտեզները Ադրբեջանում ուննաթակալի շնորհակալություն, ճկունություն չի, պարոն Մարոկյան, դա նշանակում է, գիտեք ինչ, բարդելում բարոյականություն խաղալ, դա է դա նշանակում, Հայաստանը բացի ճկունելուց պետք է լինի նաև մի քիչ կոշտ, կոշտ, եթե պետություն ես, ունում պետք կալինես ֆունկցիոնալ ու քո պարտականությունները կատարես, այսինքն հայոց պետությունը, Հայաստանի Հանրապետությունը ինքնանպատակ չի, եթե ինքը չի կարողանում իր ֆունկցիաները կատարել, ապահովել իր սահմանները, ուրեմն դա պետություն չպետք է լինի, պարոն Մարոկյան, մարդկությունը, պետությունը ընդհանրապես ստեղծվել է ինչ-որ կարիքներ բավարարելու համար, մարդիկ դրա համար են պետություն ստեղծել, օրինակ դու կարող չեք համարում ինքն քննարկումը նման բանավեճերել է կարողությունը, որ ինչի համար է այս պետությունը, մենք իմ մտահոգությունը այն է եղել, ես արտահայտվել եմ, որ երբ որ մենք Հայաստանում պետական այրերը, ասում են, օրինակ ինչի համար է այս հանրապետությունը, օրինակ ինչի համար է այս հանրապետությունը, դա կարող է հարց առաջացնել տարածաշրջանի երկրների մոտ, ովքեր չեն ուզում, որ ինքն Հայաստանը, շրջան, դուք չգիտեք ինչի համար, մենք կասենք, դուք չփրիկի լինի, ես ուզում արագ արձագանքեմ, պարոն Մարոկյան, չեք ուզում, թողնենք ասեմ, ինչ չէ, նմանատիպ հարցադրում իրան կարող է թույլ տալ թափառող փիլիսոփան, օրինակ ես, դուք որ հիմա կարգավիճակ չունեք, բայց պետության ներկայացուցիչը նման հարցադրումներով չպետք է տարվի, պետության հարցադրումը պետք է զբաղվի կառավարումով, էֆեկտիվ կառավարումով, պետք է զբաղվի մենեջմենթով, պետք է հոգտանի մարդկանց անվտանգության մասին, որ մանիպուլյացիա չլինի, որտեղից է ծնվել այս հարցը, ինչ որ մեկը ընդդիմադիր լիդերներից կամ չլիդեր, էական չի, հայտարել է, որ այս Հայաստանը այլևս իմաստ չունի, որովհետև այս Հայաստանը նրա համար էր, որ Լեռնային Ղարաբաղը պաշտպաներ, ազատագրեր և անկախեցներ, լավ, ինչ-որ, կամ կպցներ Հայաստանին, քանի որ այդ չկա, այս Հայաստանը պետք չի, որ լինի, ինչ-որ մեկը տենց հայտարություն արել, և այդ հայտարությանն դեմ է այս դեպատը բացվել, անգամ ես կարծում եթե նման հայտարություն էլ անում են, օքեյ, իմ ով ասես ինչ հայտարություն կարող անել, բայց արդյոք մենք ամբողջ երկրով պետք է նստենք, սենք քննարկեն, թե ինչի համար է այս պետությունը իրար հարց տանք, վերջում տենակ էլ չկա այդ պետությունը, հարց է տալուց, որ այս հանրապետությունը ստեղծվել է Ղարաբաղյան շարժման հիմքի վրա, այս հանրապետությունը ստեղծվել է Ղարաբաղյան շարժման, Ղարաբաղյան պատերազմի մշակութային, քաղաքական, արժեքային ծիրում, ուրեմն այդ ընդդիմադիրը ճիշտ է ասում, ու ճիշտ է ասում, դեռ ճիշտ ասում, ուրեմն այն մարդիկ, ովքեր այդ հարցը տալիս են, որ ինչի համար այս պետությունը, ուրեմն իրանք էլ են ճիշտ, պարոն Մարոկյան, կներեք, էլի ես ուզում շատ ցինիկ բան ասեմ, բայց պետությունները, կենսունակ պետությունները պարբերաբար գնում են մոդեռնիզացիայի, գնում են վերափոխման, գնում են իրենց առաքելությունները փոխելու, որովհետև հիմա նայենք, օրինակ, հիմա մեր վարչապետը ասել է, որ տարածաշրջանը փոխվում է, երկիրը, հանգամանքներ են փոխվում, և մենք պետք է ադապտացվենք, որ տեսակը, որ արագ է ադապտացվում, նա էլ ապրում է, շարունակում է լինել, հիմա դրա համար պետք է հրճակագրի այդ հաշվի նստենք, այդ մեկը չէ, դա սխալա, ես դա ասել եմ, ես ուզում եմ հասկանամ ձեր մոտեցում, որովհետև դուք մի մասը բերում եք այդ փաստարկները, հետո քեսից ասում եք, բայց չէ, որովհետև այդ որովհետևն եմ ուզում, պարոն Մարոկյան, ես ուզում եմ արձագանքեմ, վերցնենք Մեծ Բրիտանիան, ամենադասական օրինակը, հազար մի բան է փոխվել այդ երկրում, ինչ-որ անընդհատ պետականություն, մի քանի արքայատոհմեր, հետո չգիտեմ, Օլիվեր Կրոմվել, թագավորի գլխատում, հետո Օլիվեր Կրոմվելին գերեզմանից հանում են, նորից են գլխատում, կախում չգիտեմ, բայց ինչն է ամփոփող, օրինակ, ով կարա ռիսկանի վերանայի ազատությունների խարցան, պարոն Մարոկյան, եթե նայենք, ես ուզում եմ մենք ընդօրինակենք ոչ թե Պակիստանին, ոչ թե այդ աֆրիկյան երկրներին, ես դրա համար եմ ասում, ուզում եմ այդ օրինակելի երկրներին, ես չեմ ուզում ենք Ռուսաստանին ընդօրինակենք, ես ուզում եմ ենք ընդօրինակենք Ֆրանսիային, ընդօրինակենք Մեծ Բրիտանիային, Ֆրանսիայի ընդօրինակելու պարագայում ասվում է, որ Ֆրանսիան ունի
3-րդ, 4-րդ, 5-րդ հանրապետություն, այդ համար մենք էլ կարող ենք եւ այնտեղ էլ սպասել ամեն համանդակալ կարգը փոխելուց, փչակերեն նոր հանրապետություն։ Որքան որ ես ֆրանսական մեծ հեղափոխության, ֆրանսական մեծ հեղափոխության վերած համակարգը ինչ որ մեկը վերանա, էլա, իհարկե ոչ։ Դա միշտ համարվում է օրինակելի հիմք։ Հիմա ինչ է լինի Հայաստանը ոնց էլ փոխվի, դու քո հրճակագերը մի փոխի։ Այդ ինքնբնդում եղել է հետևյալը, համանդրական խորհրդի նիստում, որը փակ ա եղել։ Սապանված չէ։ Ես ասել եմ, որ մենք չենք կարող մեր պետականության հիմքերը վիճարկել։ Որտեղ բաներ կա ինձ համար, որ դրանք տաբու են։ Եվ երբ որ դու տաբու հարցը, իբր թե քննադատողական մտածողության համատեքստում, critical thinking-ի կամ ազատ ամեն բանավեճի համատեքստում սկսում ես քննարկել, այդ հարցը դարձնում ես քո համար պայմանական։ Դա նշանակում է, որ կարող է այդպես էլ չլինի, եւ դու օքեյ կարող ալինես դրա հետ։ Բայց երբ որ դա տաբու է, դու պաշտպանական բնած ունես նաեւ կրիֆտալու։ Հիմա ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության, ես չեմ կարծում, որ սա 3-րդ հանրապետությունն է, 4-րդը, 6-ը, սա Հայաստանի Հանրապետությունն է, որը հրճակվել է անկախության հրճակագրով, հանրակրթվել։ Հիմա ես ինչ եմ ուզում, ես ուզում ասեմ, որ պետականության հիմքերը անվիճարկելի են, Ա, Բ, եթե մենք սկսենք դա վիճարկել եւ քննարկել, դա կարող հանգեցնի այս պետականության, եթե չասեմ ավարտին, բայց գոնե մասնատմանը եւ ապամոնտաժմանը, լավ է ծոծի։ Պարոնական, ընդհանրապես ես էսա ըղի իմ մտածումը, որ ես դեմ եմ։ Ես իհարկե այդպես ամբողջ Հայաստանը չգիտեմ, հայտնի չեմ, բայց ով որ ինձ գիտի, գիտի, որ ես, չգիտեմ, սուր փոփանդումներով հայտարարություններով հայտնի, բայց հիմա գիտեք ես վերջես ինչ էի մտածում, ասում էի չի կարող չանել զուգահեռ։ Չէ, ինչի համար էլի սկսել եմ չանել, որովհետև դու լեն չես։ Որովհետև ինչի համար, պարոն Մարուկյան, ասում եմ պետությունը չի կարող ինձնից ավելի ցինիկ լինել։ Հիմա դրա համար ես ստիպված դառել եմ պահպանողական, որովհետև պետությունը եւ իշխանությունը ինձնից ցինիկ է, բայց այնտեղ չի կարելի։ Ազատ մարդը կարա դա նստի դատողություններ անի, մտնի Դիոգենեսի տակառի մեջ, դատողություններ անի, Հայաստան ինչի համար է պետ, ինչի համար պետ չի, բայց պետությունը իշխանությունը չի կարող իրան այդպես բաներ թույլ տալ, պետք է իր համար լինեն տաբուներ։ Եթե իրանք ուզում են չգիտեմ պոեզիայով զբաղվեն, թող դուրս գան կառավարական շենքերից։ Ուզբաղեն պոեզիայով։ Ուզբաղեն պոեզիայով։ Որտեվ պոեզիան եւ կառավարումը, չգիտեմ, ես չի ուզում համատեղել պոեզիայով, բայց դուրս եմ եկել։ Հա, ձերը պոեզիան չի։ Հիմա լավ, այսինքն համամիտ եք ինձ հետ, որ պետք է տաբուներ լինեն։ Իհարկե, կան քննելի, չեն կարող քննարկել։ Իհարկե, հատկապես իշխանության համար է, ախր իշխանությունը ինքնին պահպանողական հասկացությունն է եւ երեւույթ է, իշխանությունը պետք է լինի մի փոքր պահպանողական։ Ես կարող եմ լինել անգամ եթե լիբերալ, անգամ եթե ազատական, անգամ եթե այո, պարոն Մարուկյան, դա դասական հեգելյան համակարգն է, հավասարակշռում դիալեկտիկան է, որն է դա կա մի շերտ, որ ավելի ազատական է, ուզում եմ ռեֆորմների, եւ կա իշխանություն, որը պատասխանատու է, եթե իհարկե պատասխանատու իշխանությունը պահպանողական է, ու իրար զսպում են, դա դիպ սթեյթն է, թե դիպ սթեյթը այլ բան նկատի ունի, նաեւ այդ պետությունը, նաեւ այդ էլ կարալի, ուզում եմ ասեմ, առաջադեմ տարերը, որոնք իշխանություն չեն, ազատ երիտասարդները փաբերում, չգիտեմ, բաներում հավաքվող հրապարակներում, իրանք կարող են իրենց ավելին թույլ տալ, բայց պետությունը եւ իշխանությունը չէ, որովհետեւ պետությունը եւ իշխանությունը ինքնին արդեն պահպանողական է, ոչ բարի ամբողջական իմաստով, բայց ինքը պետք է լավ դասախոս, ինքը պետք է լինի պահպանողական։ Հիմա լավ, եթե պահպանողական չի կամ պահպանողական է, բայց ոչ այդ հարցը, այս իշխանությունը ծայրահեղ լիբերալ է, հիմա ոնց դե մա Կանադայի իշխանությունն էլ է լիբերալ, բայց ես չգիտեմ, ինչի՞ Կանադան գոյաբանական նախաթիր չունի, բաները պետականության հիմքերը չեն քննարկում, Կանադայի վարչապետ իրան կարա թույլ տա, բայց Հայաստանի վարչապետը, Հայաստանի ղեկավարը ընդհանրապես ոչ չեն կարող մեզ թույլ տալ, Հայաստանը գիտեք որ երկնելի շարքին է դասվում, որ չունես սխալվելու իրավունք, Կանադայի վարչապետը ունի բազմաթիվ այլ ընտրանքների հնարավորություն սխալվելու հնարավորություն, իսկ Հայաստանի վարչապետը սխալվելու հնարավորություն չունի, որտեղ իր այլ ընտրանքներն է առանձնապես շատ չեն, որտեղ մի սխալը կարա ճակատագրական հետևանքներ ունենա միլիոնավոր մարդկանց համար։ Հետ գանք թեմային։ Այո։ Այսինքն, եթե Հայաստանի Հանրապետությունը առանց քարտեզը ֆիքսելու, առանց գիծը ֆիքսելու, միայն Ադրբեջանի պահանջով դուրս է գալիս այս գյուղերից,
Hete actele bunăcanabar vătne, vor te fi tăng cu comunicația ne încurcăm, asenk de pivrastan. Vătangi taka etom gaza mugă evcana pară. Aia gaza mugă evcana pară. Trangu manatuzmem dezasel, vor tavuși marzi. Înac noi emberiani hoska. Hoska ce? Artic gnum garisen. Areftura, șarja, et horsa, hoska moșam dat haruma. Ինչ է մենք ունեցանք օրինակ Վարդենիսի պարագայում, երբ որ այլևս քելբաջարը կամ քարվաճարը, չգիտեմ ոնց ուզում եք ասեք, այլևս անցավ այն կողմ եւ ըստ էության դուք ինչ-որ մարդիկ ներդրումն էին արել ճանապարհի աջ ու ձախ կողմեր, ռեստորաններ, ինչ որ մեքենայի վերանորոգման կետեր, բան, այդ ամեն ինչը հիմա բան է հոգ։ Այսինքն մեծ հաշվով մենք այս խնդիրն ենք ունենում, ունենում ենք բացական հետևանքներ, բայց դրա դիմաց չենք ստանում ոչինչ, ոչ մի արդ, ոչ մի դաշտ, ոչ մի սար, ոչ մի բարձունք, ոչ մի, չգիտեմ, ինչ-որ գյուղի, ինչ-որ համայնքի գերեզմաններ, ինչ-որ ջրամբար, այդպես չի լինի, ոչ մի բան, որը որ մերն է, ըստ Էնքարտեզի, որը որ իրանք պնդում են, որ այդ գյուղերն իրանցն է, չի վերադարձվում մեզ եւ ադրբեջանական զորքերը մոտենում են Տավուշի գյուղերին, համայնքներին, մոտարապես այն ձևով, ոնց որ հիմա ներքին հանդում։ Եվ ես նայում եմ իրանց այս դրոշը ծածկում։ Եվ կյանքը խաթարվում է։ Եվ կյանքը խաթարվում։ Այսինքն սա կարող ենք արձանագրել, որ սա ատեի ունենալու, եթե մենք գնում ենք միակողմանի ծիճմա։ Այո, այո, միանշանակ Հայաստանի ապամոնտաժման հերթական առնակը։ Ես չեմ ուզում, որ օրինակ մեր քննարկումներում մենք ասենք, որ սահվատա, ոչ մի ձև չկա, այսինքն այս նիհիլիզմը, անհուսությունը, չէ՞ որ անհնար մենք չենք կարող, մենք ջարջախվել ենք, բան։ Ես այդ գծի մեջ չեմ եւ ես կարծում եմ, որ ինչքան վատ բան կար, որ մեզ հետ տեղի ա ունեցել, դա այդքան էլ չպետք է տեղի ունենար, այդ գիծը շուտվանից ա հատվել, եւ կան ճանապարհներ, որ կարող ենք այդ ճանապարհով գնալ, բայց դա, չգիտեմ, չի արվում, եւ նաեւ այդ պատճառներից մեկն է, որ ես համաձայն չեմ այդ վարող քաղաքականության հետ։ Բայց ես ուզում եմ այս հաղորդման մեջ, մենք ասենք, որն է այդ ճանապարհը, ու մենք արդեն ասեցինք, ուզում եմ նա ամփոփենք էլի, որ այդ ճանապարհը հետեւյալն է, որ Հայաստանը ասել է, որ մեր տարածքները օկուպացված են, կան միջազգային կառույցների հայտարարություններ օկուպացման օրվա դրությամբ, եթե պետք է մյուս հաղորդմանը կարող դրանց հողումներ անել, օրինակ սեպտեմբերյան հարձակման ժամանակ ԱՄՆ-ը դեպի արել է հայտարարություն ու էլի երկրներ, երբ որ այն գագաթին հայ զինվորներին, ովքեր արդեն ռազմագերիներ էին, զենքերը հանձած գնդակավորում էին, դրա հետ կապված էլ հայտարարություններ եղել, եւ դա միջազգային քրեական հանցագործություն է, եւ մենք միջազգային քրեական դատանի անդամ ենք արդեն, եւ պետք է գործեր հարուցվեն ընդդեմ Ադրբեջանի։ Եվ ես իմաստով մենք ունենք գործիքներ, որ մենք կարող էինք բանակցություններում այնպես անել, այս ընթացող, որ Ադրբեջանը ինչ-որ տեղից դուրս գար, բայց դրա համար պետք է հետ գնալ սպրոսանել հովանավորներին, բացի այն, որ դու դա պետք է ասես։ Պարոն Մարոյան, կները գրել եմ, այտենց ՍԹՎ-թանք չէ ինչի, բայց մատ հաճախոսություն ձեր հասցեին, ասում եք, այդ ամեն ինչը հրաշալի է ասում, բայց ես նայում եմ վերջին ամիսներին միակ Պաշտոնյան, որ մի թեթև մոնաթեր գալի միջազգային հարթակներում, դուք եք Twitter-ում, որ Ադրբեջանը մի բան անում էր, արձագանքում էք, մոնաթե գալի, այդ չգիտեմ խերտեն, բայց մյուսները, արգորս նախարարը չէ, ամտանգության խորհրդի քարտուղարը չէ, լուր ձկամպես չեն արձագանքում, ձեր ասած սպրոսը չկա, ոչ մեկ դրա հետևից չի գնում։ Այդ սպրոսի համար նաև քարոշչություն է սկսվել իմ դեմ այդ օրերին, հայտնի իբր թե արևմտամետները քննադատում էին, որ ինչու ես դու արևմուտքին նման հարցեր տալիս։ Ես արևմտամետ չեմ ասում, արևմտատենչ։ Արևմտատենչ, լավ։ Դու Ռուսաստանին ասա բան, բայց կներեք, երբ որ մենք ռուսական հարթակներից դուրս ենք եկեք, դա արևմտյան հարթակ։ Արևմտյան հարթակում բան ենք պայմանավորվել։ Ոնց Ռուսաստանին այդ հարցով սպրոսանես։ Ռուսաստանին ասում ենք Լաչինի միջանցքի համար, առանձին հաղորդում կանենք, հա, նոյեմբերին։ Ռուսաստանը, բայց հիմա ուրիշ թեմայից եմ ուզում խոսամ։ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ դեռ չգա։ Ռուսաստանին ու արևմուտքին դեռ մենք կանադառնալու ենք մեր հաջորդ էպիզոդներում։ Ինչա Նիկոլ Փաշինյանը դեռ չգա։ Հնա իմ բոլոր ընկերները, մեր հուսակցականներ, բան, բոլորը զանգում էին, ասում էին, բա sense բան ասեց, մի հատ հենց մի լայվ մտիր, արձագանքիր արագ, բան։
Եվ ես գիտեի, որ մենք ունենք այս հնարավորությունը կարող ենք այստեղ արձագանքել կամ ընդհանրապես շարձագանքել, հա։ Ես տեսա, որ երկու անգամ հարց հնչեցվեց լրագրողների կողմից, երկու անգամ էլ իմ խոսքերը սխալ մեջ բերվեցին, բայց ես վարչապետի պատասխանից առաջի հասկացա, որ ինքը դիտել է, ես ինչ եմ ասել, եւ ես ըստ էության ասել եմ, այն ինչ որ իրանել եմ ասել։ Այսինքն ես հետևից չեմ խոսում։ Սկսենք այդտեղից։ Հաջորդը եւ գրավոր եւ բանավոր ընդ որում։ Հաջորդը շատ կարեւոր հանգամանք էր այդտեղ, որ վարչապետն ասեց, որ ինքը դժգոհ ա եղել, այսինքն դուրս ա գալիս բան, որ ես ասում եմ հրապարակային, որ ես համաձայն չեմ բարվող SSS քաղաքականության հետ, հա։ Եվ ես դուրս եմ եկել, իմ տեսլականն ա, եթե իրանք ճիշտ են իրաց տեսլականը կիրականացնեն, կտեսնենք, բայց նաեւ ասում եմ, որ այդ գործիքներով արդեն մենք կորուստներ ենք ունեցել, պետք ա վերանայել, ոչ մի ինչ-որ բան չկա, էլի շատ շատ պարզ է ամեն ինչ, շատ հստակ է, շատ ազնիվ անկեղծ է իմ պարագայում։ Եվ ես մտածում էի, որ պատմեմ այդ իմ իրա վերջի հանդիպման խոսակցությունը, որևէ եթերում կապ չունի։ Հետո քանի գնաց, հասկացա, որ բայց վերջին հաշվով գոյություն ունի աշխատանքային էթիկա։ Եվ ես միակողմանիորեն պատմելը այդքան ճիշտ չի լինի, ինչ որ պետական գաղտնիք չի, բայց ընդհանուր առմամբ դժգոհությանը գոնե պետք է անդրադառնա, ու ասեմ հետևյալը, որ երբ որ ես հանդիպում եմ ուզում եւ սպասում եմ այդ հանդիպմանը, եւ արդեն վարչապետը գիտի, որ հանդիպումը նրա մասին է, որ ես պետք է իմ հրաժարականի մասին խոսեմ իր հետ անձամբ եւ դուրս գամ, որտեւ այլ գործընկերներ տեղյակ են եղել, որ ես պետք է դուրս գամ։ Եվ այդ հանդիպումը ձգվեց, պաշտոնական այցերը շատ էին, բան։ Եվ մենք հանդիպում ենք, ես ներկայացնում եմ նորից, որ ինչ ենք խոսել սեպտեմբեր ամսին եւ մինչեւ հիմա մենք չենք ըստեյության վերանայում, բան։ Եվ որ ավարտում եմ, ինքը ասում է, ես է քեզանից եմ դժգոհ։ Ու ես հարցում եմ, բա ինչից, ու այդտեղ իմանում եմ, որ ինքը ինձանից դժգոհ է։ Մնացածը կարծում եմ աշխատանքային էթիկայի հարց է։ Չի ասած ինչից է դժգոհ։ Չէ, ասեց մի հատ հարցազրույցի վերաբերյալ, բայց ուզում եմ ինչ եմ ուզում ասել, որ ուտեղ ես ասում եմ, սկսում ենք խոսալ դրա մասին նաև, որևէ ինչ որ ես իմ ինչ հարց չկա, բայց ես համարում եմ, որ այդ իմ ու իրա մեջ եղած խոսակցությունը, դա մեր խոսակցությունն է։ Անգամ կարող եմ արձանագրել հետևյալը, որ ես դժգոհ եմ ոչ թե անձից, այնտեղ սա անձնական հարց չի, այսինքն չեմ բան դուրս չեր գալի մեր արտգործ փոխնախարարը կամ արտգործ նախարարը, չկա նման բան։ Բոլորի հետ ունեցել եմ ջերմ լավ մարդկային հարաբերություններ։ Հա, տեսլականների հարց է, ստրատեգիայի հարց է, ռազմավարության հարց է։ Եվ ես դժգոհ եմ այդ ռազմավարությունից, չէ՞։ Ասենք մեկ էլ վերջում պարզվում է, որ ինքն է դժգոհ է իմ ինձանից, իմ ակտիվությունից, որը ինչ որ ինտերվյուի հետակապած։ Լավ, այսինքն այդտեղից ենք ոմ, ես չեմ ուզում ունել, եթե ինքը համարի անաժեշտ, կարանք դա էլ բաց հրապարակ ենք նաև։ Եթե ինքը բաց փակացրել է, դուք էլ։ Սիրո, բայց դա հասկանում եք, դա այդ, այսինքն այդեն չի ինչի մասին է այս պետության խնդիրները, եւ այդեն չի ինչի մասին մենք պետք է հիմա քննարկենք, որտեղ մենք հիմա այս տեղյան անելու ենք այն, ինչ որ արել ենք ներսում։ Այսինքն առաջարկել ենք բաներ, այդ առաջարկությունները եթե ընդունվել են, եղել է, որ ընդունվել են, լավ է եղել, եթե չեն ընդունել, հետո ժամանակը գնացել է, պարզ է եղել, որ ես ճիշտ եի ասում, որ այդպես կլինի։ Իմ վերլուծությունը ավելի ճիշտ է դուրս եկել։ Դժգոհ եք, որովհետև տապալվել է քաղաքական այն կուրսը, որը նախանշվել էր Պրայից սկսած։ Ճիշտ է։ Այո, որովհետև ես նաև ասել եմ, որ ես կարծում եմ, որ եթե այն ինչ որ այդ վիժնը կար դա տեղի ունենար, դա լավ պլան էր։ Ես տեսել եմ, որ օրինակ հայազգային կոնգրեսից, եթե չեմ սխալվում, մարդիկ քննադատում են ինձ, որ բայց Պաստորեն դու մտածում ես, որ դա լավ պլան է։ Այո, ես մտածում եմ, որ դա լավ պլան է։ Թղթի վրա վատ։ Դրա մասին եք խոսենք, բայց ուզում եմ ասեմ, բայց երբ որ դա չի եղել, մենք չենք վերանայում։ Մենք հանգել ենք Տավուշի, այսինքն սա փոխկապակցված է։ Այդ հայտարարությունը չի եղել Արցախի հայաթափանը։ Դա չի եղել, մենք եկել ենք հանգել Տավուշի բանին։ Տավուշի մարզի այդ ոչ անկլավային ինչ որ գյուղերի, որ մենք առաջ ենք կանգնած, ինչի հիմա վրա ենք առաջ կանգնած, չկա քարտեզը, հիմքը որնա, չկա հիմքը, ուրա հիմքը չգիտեմ, Ադրբեջան չի ճանաչում։ Հիմա հարցնում եք, դա չբերես նրան, որ Արցախը դատարկվեց։ Երկու պատասխան կա։ Բերես նրան, որ Արցախը դատարկվեց, եթե այդպես է պատասխանը, հաջորդ հարցն առաջանում։ Հայաստանն ինչ պետք է աներ հավաքական արեմ ուտքին, ասել դուք խափում եք, մեզ Արցախը դատարկվելու է,
Uzem asem naik, bana arve, procesa gnace. Pentru că procesul terlinel, amen mart, pentru că ira hoskin terlini, procesul terlinel. Meng me hoskin terenkele, me varșape terenkele, hazar mi asuli si bani jamana, ca să le ești ceanașul în Azerbaidjan, e scan caracusi kilometri, e valen, e valen. Pai nu-i scom inci are vor Azerbaidjan, ceanaș. Ivon sa cenșe Azerbaidjan, inci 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 gorzic ne rachidare. Tu asem. Este la mețarț, motan mă cauartin. Azi când e masă, uzme masă, vor ies, inces. Համար մեն մնացած մասը աշխատանքային հարց, այսինքն աշխատանքային էթիկան ինստիտուտը։ Ես ուրիշ բան եմ Անգլիստանում կներեք, ես էթիկան խախտեմ։ Որ հիմա եթե դուք չեք հանրայնացնում, հետո կարող է ուրիշ բան հանրայնացվի ու չհամապատասխանի։ Ոչ մի խնդիր։ Ինչին չհամապատասխանի, ինչ որ ես ասում եմ։ Ոչ մի խնդիր, որտեւ եթե ես իմանամ ու ինչ որ բան կա, ես կգնում եմ, որ ոչ միայն վերջին օրը, որ գիտեմ որ պետք է հարաճարական տամ։ Ուզում եմ ասել ուրիշ ձև ներկայացվի։ Չի կարող նման բան տեղի ունենալ, որտեվ ոնց որ թե ես էլ ունեմ բերան լեզու եւ կարող եմ պատասխանել։ Իմ ասած հետեւյալն է, որ անգամ մինչեւ դիմումս գրելու պահը, հա, ես աշխատել եմ։ Ընդրումն այն ժամանակահատվածում, որ ինքն ասում է մենք միշտ հարված ենք շփվում, ասենք այդ ժամանակահատվածում ներքին հանդի դեպքը լինում է, ասենք Reuters-ի հարցերին ես եմ պատասխանում եւ դա քննարկվում է։ Հասկանու՞մ եք, այսինքն միշտ վերջ ես աշխատել։ Պարմարքան մոտենում ենք պետության համար։ Այդտեղ բան չկա։ Հրաշալի է։ Մոտենում ենք ավարտին, ուզում եմ այտենս մի փոքրիկ պատմական էպիզոդով իմ խոսքը վերջացնեմ։ Իրականում սամանների փիլիսոփայությունը ինձ մոտ շատ բարդ է, այդ խնդիրը երբի միշտան դրան հայկական թագավորությունից հետո եղել է, երբ որ ինստիտուցիոնալ առումով, վարչակարգական առումով Հայաստան հասկացությունը փոշիացել է, օրինակ Էրժումի վիլայեթում ապրող մարդը ալևս չի ունեցել վարչակարգական գիտակցություն եւ չի իմանալ ինչ բան է Հայաստան։ Այսինքն հայը տարալուծվել է, սփռվել է, ու այդ սամանների փիլիսոփայություն չի եղել, նույնիսկ առաջին հանրապետությունը երբ որ ստեղծվել է, մարդիկ ուղղակի իրենց իշխանությունն են հայտարարել հայաբնակ գավառների վրա, այսինքն էլի իրանք չեն ունեցել վարչակարգական առումով ընկալումը, թե որն է Հայաստան, որովհետև որն է վարչակարգական ընկալումը, այն տարածքը, որտեղ դու ի վիճակի ես իրացնել, իրականացնել իշխանություն, ոստիկանություն, մաքսային եւ այլն, այսինքն այդ ընկալումը չի եղել։ Ընդհանրապես երկու փաստաթուղթ կա, որը ֆիքսել է մեր վարչակարգական ընկալում է, ես ասենք, Կարսի պայմանագիրը, որը մեր ժողովրդը ատում է եւ չի հասկանում, իշքան էլ որ ողբերգական հետևանքներ ունի, որ ֆիքսում է այս Հայաստանը, ինչ ուզում է պահել, ոնց որ թե նաեւ Նիկոլ Փաշինյանը գոնե ասում է, եւ նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որը ֆիքսել էր Արցախ վարչակարգական միավորը, էլի մեր ժողովուրդը ատում է այդ փաստաթուղթը ներկայացնելով Կարսի մասին, Կարսի պայմանագիրը, որը եկել է նաեւ Ալմատայի ճակատագրով։ Սա այս երկիրը, որտեղ մենք ապրում ենք, դա Կարսի պայմանագրի եւ նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որը ֆիքսում էր Արցախը, Լեռնային Ղարաբաղը եւ ելի մեր ժողովուրդը արի պայմանավորվենք, որ արի պայմանավորվենք, որ մենք նոյեմբերի 9-ի մասին պայմանագիր չէ, դա հայտարարություն է, լավ, այդ հայտարարության մասին առանձին կխոսենք, մանրամասն այդ փաստաթուղթը կքննարկենք առանց այլևայլությունների։ Շատ ազնիվ։ Լավ, ես մի էպիզոդը ավարտենք, պարմարքան, կարծում եմ հետաքրքիր էր, կարծում եմ նաև այս զրույցի, այս պոդկասթի անհրաժեշտությունը կա, հաշվի առնելով այն մանիպուլյացիոն, այն պրոպագանդիստական միջավայրը, որի մեջ մենք ապրում ենք, այդ այն խելահեղության արշավը, որ հիմա կա, ու ինձ թվում է, ինչ որ սպրոստն ենք իսպանիայում, կարող է, ես ռուսը ինձ էլ բան կան, չէ՞, վերամբարձ չհնչի, բայց թող մեր պոդկասթը, որի անունը պլատֆորմա, լինի մեր պլատֆորմը, որը հանդես կգա ողջամտության, ողջախոհության դիրքերից ի հակադրությունն պրոպագանդիստական խելահեղության, որը հիմա կա։ Շնորհակալ եմ պարոն Մարոյան, շնորհակալի, շնորհակալություն հայտնենք մեզ հետևողներին, թող բաժանորդագրվեն, տարածեն, հավանեն։ Նաև կարող են գրել ինչ թեմաներ են ուզում, որ քննարկենք, դել մենք կմցնենք մեր քննարկվելու թեմաների մեջ, կպատրաստվենք դրանց եւ կգանք քննարկման։ Ես նույնպես շնորհակալ եմ եւ անկեղծ ասեմ, անհամբեր սպասելու եմ մեր հաջորդ հանդիպումը։ Միշտ նոր հանդիպում։ Միշտ նոր հանդիպում։